Անգլերեն 4-րդ դասարան 10 12 The way we look. Ինչպես ենք մենք երևում։ Վարժություն 1. Look at the picture and name the parts of the body. Նայիր նկարներին եւ անվանիր մարմնի մասերը։ Eye աչք, ear ականջ, mouth բերան, chin դունջ, nose քիթ, cheek այդ, face դեմք, lip շրթունք, heart սիրտ, stomach ստամոքս, leg ազդր, foot ոտք, toe ոտնաթաթ, knee ծունկ, hair մազեր, head գլուխ, neck ծոծրակ, arm թև, back մեջք, shoulder ուսեր, hand ձեռք, finger մատներ։ Վարժություն 2. Look at the picture and say what people do to keep fit. Նայիր նկարներին եւ ասա, թե ինչ են անում մարդիկ տեսքը պահելու համար։ Nick do exercises. Nick-ը վարժություններ է կատարում։ N is running. N-ը վազում է։ Monique is swimming. Monique-ը լողում է։ Nina is playing tennis. Nina խաղում է թենիս։ The boys are playing football. Տղաները խաղում են ֆուտբոլ։ Վարժություն 3. What do you do to keep fit? Ինչ եք դուք անում ձեր կազմվածքը պահելու համար? Use the words and expressions. Օգտագործեք բառերն ու բառակապակցությունները։ Every day I do my morning exercises. Ամեն օր ես կատարում եմ իմ առավոտյան նախավարժանքը։ I run, I play tennis, I play football, sometimes I swim and I eat fruit and vegetables. Ես վազում եմ, խաղում թենիս, ֆուտբոլ, երբեմն լողում եմ եւ ուտում եմ մրգեր եւ բանջարեղեններ։ Օրինակը ներքևում տրված է, կարող եք նաեւ այդպես սկսել. I swim every day to keep fit. Ես ամեն օր լողում եմ տեսքս պահելու համար։ Վարժություն 4. Read the dialogue and say why Ted likes swimming. Կարդացեք երկխոսությունը եւ ասեք, թե ինչու է Ted-ը սիրում լողալ։ Let's go swimming. Ted. Ted, արի գնանք լողալու։ It is a fine day today and the water isn't cold. Այսօր հրաշալի եղանակ է եւ ջուրը սառը չէ։ With pleasure. Մեծ հաճույքով։ I like swimming very much. It helps me to keep fit. Դա օգնում է ինձ պահել կազմվածքս։ Վարժություն 5. Make up dialogues. Begin with. Կազմեք երկխոսություններ, սկսեք։ What do you usually do to keep fit? Ինչ եք դուք սովորաբար անում ձեր կազմվածքը պահելու համար? Պատասխանները կարող եք կազմել հետևելով նախորդ վարժություններին։ Այ ու կասեք ինչ եք անում։ Վարժություն 6. Read the poem and say why Robin has a stomach. Does he try to keep fit? Կարդացեք բանաստեղծությունը եւ ասեք, թե նա հետևում է իր կազմվածքին։ Robin. Robin, Robin, what a man. He eats as much as no one can. He eats a lot of fish. He eats a lot of meat. He eats a lot of ice cream and the sweet. He eats a lot of porridge and the eggs. He drinks a lot of juice. He eats a cake. Then says, I have a stomach itch. Robin, Robin, ինչ մարդ է սա? Նա ուտում է այնքան շատ, որքան ոչ ոք չի կարող ուտել։ Նա ուտում է շատ ձուկ, նա ուտում է շատ միս, նա ուտում է շատ պաղպաղակ եւ քաղցրեղեն, ուտում է տապակած կարտոֆիլ եւ ձու եւ ապա խմորեղեն, որ ունի մայրիկը, հետո խմում է շատ հյութ եւ ուտում է տորտ։ Իսկ հետո ասում է, որ ստամոքսը ցավում է։ We read and learn. Մենք կարդում ենք եւ սովորում։ Վարժություն 7. Read and remember. Կարդա եւ հիշիր։ Beautiful, գեղեցիկ, more beautiful, ավելի գեղեցիկ, the most beautiful, ամենագեղեցիկ։ Interesting, հետաքրքիր, more interesting, ավելի հետաքրքիր, the most interesting, ամենահետաքրքիր։ Many, much, իրար հավասար են, երկուսն էլ նշանակում են շատ։ More, ավելի շատ, the most, ամենաշատ։ Good, love, better, ավելի լավ, the best, ամենալավ։ Bad, bad, worse, ավելի վատ, the worst, ամենավատ։ Վարժություն 8. Choose the right word. Ընտրեք ճիշտ բառը։ This is the most interesting story in the book. Այն գրքի ամենահետաքրքիր պատմվածքն է։ I'm fond of cartoons. They are better
Դեմ ֆիլմս։ Ես գտել եմ մուլտֆիլմ, այն ավելի հետաքրքիր է, քան ֆիլմերը։ This is the most beautiful flower in the garden. Սա պարտեզի ամենագեղեցիկ ծաղիկն է։ Վարժություն 9. Compare the boys using the example. Համեմատիր տղաներին օգտագործելով օրինակը. Pete is taller than John. John is shorter than Pete. Pete-ն ավելի բարձրահասակ է, քան John-ը, John-ն ավելի կարճահասակ է, քան Pete-ը. Ted is shorter than John. John is taller than Todd. David is shorter than Ted. Ted is taller than David. Կարող ենք համեմատել նաև մյուս տղաներին. Pete is taller than David. David is shorter than Pete. Կարող ենք նաև ածականի գերադրական աստիճանն օգտագործել. Pete is the tallest boy of the group. Pete-ը խմբի ամենաբարձրահասակ տղան է. David is the shortest boy of the group. David-ը խմբի ամենափոքր տղան է. Վարժություն 10. Read the joke and say why the girl is crying. Կարդացեք հումորը եւ ասեք, թե ինչու են աղջիկները լաց լինում. A girl comes to the hairdresser and begins to cry. Մի աղջիկ գալիս է վարսավիրի մոտ եւ սկսում լաց լինել. What's the matter? Why are you here again? Ինչ է պատահել? Ինչու եք դուք կրկին այստեղ? Mother says my hair is too short, says the girl. Մայրիկս ասում է, որ իմ մազերը շատ կարճ են, ասում է աղջիկը. Please cut it longer. Խնդրում եմ, կտրեք այն ավելի երկար։ Վարժություն 11. Read the text about Kate's cousin and then describe her. Կարդացեք տեքստը Kate-ի զարմիկի մասին, իսկ հետո նկարագրեք այն։ My name is Kate. Իմ անունը Kate է. I am a school girl. Ես դպրոցական աղջիկ եմ։ I have got a cousin. Ես ունեմ զարմիկ։ Her name is Jane. Նրա անունը Jane է։ My cousin Jane is 11. Իմ զարմիկ Jane-ը 11 տարեկան է։ She's my school friend. Նա իմ դպրոցական ընկերն է։ We spend a lot of time together. Մենք շատ ժամանակ ենք անցկացնում միասին։ We go for a walk, play and talk about our school life. Մենք զբոսնում ենք, խաղում եւ զրուցում մեր դպրոցական կյանքի մասին։ Jane is a kind girl. Jane-ը բարի աղջիկ է. She has got a beautiful smile. Նա շատ գեղեցիկ ժպիտ ունի։ Jane is taller than me. Jane-ն ավելի բարձրահասակ է, քան ես։ She has got brown hair and blue eyes. Նա ունի շականակագույն մազեր եւ կապույտ աչքեր։ Jane likes reading and drawing. Jane-ը սիրում է կարդալ եւ նկարել։ She is good at English. Նա լավ է սովորում անգլերեն։ She is my best friend. Նա իմ լավագույն ընկերն է։ Վարժություն 12. True or false? Ճիշտ է թե սխալ? Jane is 14. Jane-ը 15 տարեկան է։ Jane is Kate's cousin. Jane-ը Kate-ի զարմիկն է։ The girls are good friends and they spend a lot of time together. Աղջիկները լավ ընկերներ են եւ շատ ժամանակ են անցկացնում միասին։ Jane has got a beautiful smile. Jane-ը ունի գեղեցիկ ժպիտ։ Kate is taller than Jane. Kate-ը ավելի բարձրահասակ է, քան Jane-ը։ Jane likes reading and drawing. Jane-ը սիրում է նկարել եւ կարդալ։ Jane is good at English. Jane-ը լավ է անգլերենից։ Վարժություն 13. Look at the pictures and say who they look like. Նայեք նկարներին եւ ասեք, ում են նրանք նման։ Օրինակը տրված է. Bob looks like his father. Bob-ը նման է իր հայրիկին։ Annie's look like her mother. Annie-ն նման է իր մայրիկին։ Mary look like her sister. Mary-ն նման է իր քրոջը։ Bob look like his father. Bob-ը նման է իր հայրիկին։ Pete look like his grandfather. Pete-ը նման է իր պապիկին։ Վարժություն 14. Say who you look like. Ասեք, թե ում եք դուք նման։ I look like my mother, my father, կամ ում որ նման եք կգրեք։ Վարժություն 15. Make up dialogues according to the example. Կազմեք երկխոսություն համապատասխան օրինակի։ Who do you look like? Դուք ում եք նման։ I look like my brother. Ես նման եմ իմ եղբորը։ Վարժություն 16. Read the dialogue and say if the girls look nice. Կարդացեք երկխոսությունը եւ ասեք, արդյոք աղջիկները գեղեցիկ էին։ What a beautiful dress. You look so nice in it.
Ինչ գեղեցիկ զգեստ է, դուք շատ գեղեցիկ եք դրանով երևում։ Thanks, Mary. You look nice too. Շնորհակալություն, Mary. Դու նույնպես գեղեցիկ ես։ Վարժություն 17. Make-up dialogues paying compliments to your friends. Կազմակերպություն հաջողախոսություններ անելով ձեր ընկերներին. You look like nice, great, wonderful today. Դուք այսօր գեղեցիկ, հրաշալի եւ great love տեսք ունեք այս. Thanks. Thank you very much. Շնորհակալություն. Վարժություն 18. Read Aesop's fable and say if you agree with the moral. Why? Կարդացեք եւ ասեք, թե արդյոք դուք ընդունում եք դա, ինչու։ Brother and sister. Եղբայր ու քույր. Եղբայր ու քույր. A brother and a sister find a mirror and look in it. Եղբայրն ու քույրը գտնում են մի հայելի ու նայում նրա մեջ։ The boy is very glad and says to his sister. Տղան շատ ուրախ է եւ ասում է քրոջը. What a nice face I have. I look nicer than you do. Ես շատ գեղեցիկ դեմք ունեմ։ Ես ավելի գեղեցիկ եմ, քան դու։ The girl doesn't like what her brother says and began to cry. Աղջկան դուր չեկավ այնինչ ասաց եղբայրը եւ սկսեց լաց լինել։ Their father says, my boy, your face is nice, it's true, but your heart isn't. Հայրը նրան ասաց. Տղաս, քո դեմքը գեղեցիկ է, դա ճշմարիտ է, բայց քո սիրտը գեղեցիկ չէ։ You aren't always as good as you look. Դու միշտ այնքան բարի չես, որքան երևում ես։ Children know about it and don't want to make friends with you. Երեխաները գիտեն դրա մասին եւ չեն ցանկանում քեզ հետ ընկերանալ։ It's better to be good than to be good looking. Ավելի լավ է բարի լինել, քան գեղեցիկ։ Վարժություն 19. Answer the questions. Պատասխանեք հարցերին։ Ինչու է տղան ուրախ? Does the girl like what her brother says? Աղջիկը հավանեց այնինչ ասաց իր եղբայրը? What does the children's father teach them? Ինչ սովորեցրեց երեխաների հայրը իրենց? What do we mean when we say it's better to be good than to be good looking? Ինչ նկատի ունենք ասելով ավելի լավ է լինել բարի, քան լինել գեղեցիկ? Վարժություն 20. Read and remember the words describing people. Կարդացեք եւ հիշեք բառերը, որոնք նկարագրում են մարդկանց։ Face դեմքը. Round կլոր, oval ձվաձև, beautiful pretty գեղեցիկ. Nose քիթը, small փոքրիկ, large line long երկար, snub ծուռ, straight ուղիղ. Eyes աչքեր, clear պարզ, right փայլուն, large line round կլոր, small փոքրիկ. Hair մազերը, long երկար, short կարճ, straight ուղիղ, curly գանգուր. Վարժություն 5. Clothes հագուստները. Tidy untidy մաքուր, կեղտոտ. Manners պահվածքը. Nice friendly գեղեցիկ, ընկերական. Rude կոպիտ. Վարժություն 21. Read the text about Anne's friend and say if you would like to have a friend like her. Կարդացեք տեքստը Annie-ի ընկերոջ մասին եւ ասեք, կուզեիք այդպիսի ընկեր ունենալ։ My friend Lily. Իմ ընկեր Lily-ն։ I have a friend. Her name is Lily. Ես ընկեր ունեմ, նրա անունը Lily է։ She is 11. Նա 11 տարեկան է։ She has got a pretty face. Նա ունի գեղեցիկ դեմք։ Her nose is snub. Նրա քիթը ծուռ է։ Her eyes are clear and right. Նրա աչքերը ջինջ են ու պայծառ։ She has got long and curly hair. Նա ունի երկար եւ գանգուր մազեր։ Her hair is beautiful. Նրա մազերը գեղեցիկ են։ Her clothes are always tidy. Նրա հագուստները միշտ մաքուր են, կոկիկ են։ Lily likes sport. Lily-ն սիրում է սպորտ։ She plays tennis and volleyball. Նա խաղում է թենիս եւ վոլեյբոլ։ She runs every morning to keep fit. Նա ամեն առավոտ վազում է կազմվածքը պահելու համար։ Lily is a friendly girl. Lily-ն ընկերասեր աղջիկ է։ She is kind. Նա բարի է։ She always helps her friends. Նա միշտ օգնում է իր ընկերներին։ Վարժություն 22. True or false. Ճիշտ է թե սխալ։ Lily is 12. Lily-ն 12 տարեկան է։ She has got a pretty face. Նա ունի գեղեցիկ դեմք։ Her nose is straight. Նրա քիթը ուղիղ է։ Her hair is short. Նրա մազերը կարճ են։
She's very untidy. Նա շատ թափթփված է. Lily likes sport. Lily-ն սիրում է սպորտը. She plays basketball to keep fit. Նա խաղում է բասկետբոլ կազմվածքը պահպանելու համար. Lily is a friendly and kind girl. Lily-ն ընկերասեր եւ բարի աղջիկ է. Վարժություն 23. Describe these children using the words of exercise 20. Նկարագրեք այս երեխաներին օգտագործելով 20 վարժության բառերը. Կարծում եմ կկարողանաք ինքնուրույն նկարագրել նրանց. Վարժություն 24. Describe your classmates without naming them. Your friends will guess who they are. Նկարագրեք ձեր դասընկերներին առանց անվանելու. Ձեր ընկերները պետք է գուշակեն, թե ովքեր են նրանք. Վարժություն 25. Use the words in brackets in the correct form. Օգտագործեք փակագծերի մեջ տրված ճիշտ ձևերով. N is better at English than Tom. Այն ավելի լավ է անգլերենից, քան Թոմը. Pete's work is the best in the class. Pete-ի աշխատանքը ամենալավն է դասարանում. Bill's bedroom is more comfortable than Tom's. Billy-ի ննջասենյակն ավելի հարմարավետ է, քան Թոմինը. Giraffes are taller than tigers. Ընձուղտներն ավելի բարձրահասակ են, քան վագրերը. I like snowdrops very much. I think they are the most beautiful flowers of spring. Ես շատ եմ սիրում ծնծաղիկները. Կարծում եմ, որ դրանք գարնան ամենագեղեցիկ ծաղիկներն են. This picture is bad. It is the worst picture in the book. Այս նկարը վատն է. Այն ամենավատ նկարն է գրքում. Վարժություն 26. Make up sentences. Կազմեք նախադասություններ. I look like my mother. They look like their grandmother. You look like your uncle. John looks like his father. Kate looks like her aunt. Վարժություն 27. Fill in the missing letters. Լրացրեք բաց թողնված տառերը. My friend Bill likes sport. Իմ ընկեր Billը սիրում է սպորտ. He plays football to keep fit. Նա խաղում է ֆուտբոլ պահպանելու համար կազմվածքը. His hair is short. Նրա մազերը կարճ են. His nose is straight. Նրա քիթը ուղիղ է. Sometimes Bill is naughty and his clothes are undirty. Երբեմն Billը չարաճճի է եւ նրա հագուստները կեղտոտ են. Բոլոր բառերը կան դասի մեջ, դրա համար ես չեմ ասի ինչ է գրվում, ինքնուրույն կգտնեք դասի միջից։ Վարժություն 28. Write about your friend. Գրեք ձեր ընկերոջ մասին. The questions will help you. Հարցերը ձեզ կօգնեն։ What's your friend's name? Ինչ է ձեր ընկերոջ անունը? How old is he? Քանի տարեկան է նա? Who does he look like? Նա ում է նման? What is he good at? Որ առարկայից է նա լավ? What does he do to keep fit? Ինչ է նա անում կազմվածքը պահելու համար? Is he friendly? Նա ընկերասեր է? The words we know. Բառեր, որոնք մենք գիտենք. Hair. Մազեր. An eye. Աչք. A stomach. Stomachs. A heart. Սիրտ. A mouth. Բերան. An ear. Ականջ. A lip. Շրթունք. A cheek. Այդ. A chin, դունջ, a shoulder, ուսեր, a back, մեջք, a finger, մատներ, մատ, a toe, ոտք, a leg, ազդր, a knee, ծունկ, to keep fit, կազմվածքը պահել, to look like, նման լինել, friendly, ընկերասեր, rude, կոպիտ, straight, ուղիղ, curly, գանգուր, թդի, կոկիկ, untidy, թափթփված, snap, ծուռ, clear, pars, round, color, oval, ովալաձև, pretty, գեղեցիկ. It's better to be good than to be good looking. Ավելի լավ է լինել բարի, քան գեղեցիկ։